22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տեղաբարում ինձ հետ է Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը. Ողջույն. Ողջույն. Պարոն Խուրշուդյան, Վարդան Ոսկանյանը ասում է, որ եթե Փաշինյանը ճանաչում է մի փոխարեն օգտագործել, պատրաստ եմ ճանաչել եթե, ապա բանակցային այլ դիրքերում կլինեինք, եւ միաժամանակ առաջարկում է իր մի քանի ամիս տալ լիազորություններ պայմաններով, որ ոչ մեկ ոչինչ չհայտարարի եւ այլն, եւ ինքը կկարողանա, այսպես ասենք, բեկել բանակցային գործընթացը, օրակարգ բերել Արցախի ինքնորոշման իրավունքի ու նման հարցեր։ Վարդան Ոսկանյանի այս տեսակետը նաեւ կիսում է օրինակ Սերժ Սարգսյանը, էլի նման բաներ է խոսում, որ իրավիճակը Արցախյան հարցում ծանր է, բայց անելանելի չէ եւ կփոխվի կամ հնարավոր է փոխել, եթե փոխվի բանակցողը։ Ինչու չենք փոխում բանակցողին, միաժամանակ փոխելով Արցախի ներկայիս իրավիճակը։ Ձեր նշած անձինք բանակցող են, երբ որ Հայաստանը եւ Արցախը տասնապատիկ ավելի լավ դիրքերում էր, քան այսօր, եւ շատ ավելի երկար ժամանակ, քան գործող իշխանությունը, եւ հնարավորություն են ունեցել իրենց այդ փայլուն հանճարեղ տաղանդավոր կարողությունները, մտքերը օգտագործել այն ժամանակ եւ հասնեին գոնե այնպիսի իրավիճակի, որ Արցախը այսօր կանգնած չլիներ գոյապահպանության տարրական, հա, գոյապահպանության խնդրի առջև։ Ես ընդհանրապես լուրջ չեմ համարում նույնիսկ քննարկել այդ անձանց որևէ առաջարկ, հա, իրենք ցույց են տվել իրենց ամբողջ կառավարման ընթացքում իրենց ապաշնորությունը, ապիկարությունը եւ մեծամտությունը, որը հիմա ընդհանրապես կրկնվում է։ Սա նույնիսկ այն հայի հետին խելքը, չգիտեք, որ ասեն, հա, այ հիմա իրենք հասկացել են, ինչ էր պետք անել այն ժամանակ, եւ հիմա ասում են, հիմա տվեք այդ շանսը մենք։ Իրենք այդ շանսը ունեցել են եւ այդ շանսը ուղղակի մսխել են Հայաստանի ապագայի հետ միասին։ Մենք շատ ավելի լավ ապագա կարող ենք ունենալ, նա չի որ մենք լավ ապագա չունենք, բայց շատ ավելի ծանր ճանապարհով պետք է անցնենք այդ ապագային հասնելու համար, եւ շատ ավելի լավը կունենանք այդ ապագան, եթե իրենք իրենց տեղը վաղուց ռիճած լինեն, այլ ոչ թե 18 թվականին, հա։ Լավ, եթե այս անձանց կամ այս խմբի անձանց դեպքում իրավիճակը պարզ է, ապա ինչու, այսպես ասած, հայակվե նախաձեռնության հասցեին, հնչում են տարտեսակ կարծիքներ, նաև բացասական հայտարարություններ եւ այլն, թող կայանա Արցախի ճանաչումը Ադրբեջանի կազմում քրեականացվի եւ գուցե այս ճանապարհով կարողանանք ընթանալ, ինչու է այստեղ խնդիր։ Դա մի քանի շերտեր կա, գիտեք։ Նախ ես հասկանում եմ, որ այդ հայակվե նախաձեռնության թիրախներում, հա, որպես մասնակից շարքային կան շատ հայնասեր մարդիկ, ովքեր որ ճարահատյալ ինչ-որ ելք են տեսնում այսպիսի ինչ-որ նախաձեռնությունների մեջ, հա։ Եթե նման հանրակվեյով կամ հայակվեյով հնարավոր լիներ Արցախի հարց լուծել, վաղուց լուծել ենք, էլի։ Ինչու ենք սպասելու միջև այսպիսի կորուստներ ունենանք պատերազմում նոր, հա, 10 տարի առաջ, 20 տարի առաջ հավաքվենք միասին, ասենք, ճանաչենք եւ հարցը լուծվեր։ Նույն այդ իշխանությունները, ովքեր թիկունքում կանգնած են հայակվե, այսօր իմ համար ցավալին դա է, որ շատերը չեն հասկանում, որ դա ընդհանրապես գործիք է պարլամենտական այսպես կոչված ընդդիմության ձեռքերում, ով չի ուզում ինքը բերի այդ նախաձեռնությունը ազգային ժողով, եւ այսպես բարթել է ժողովրդական նախաձեռնության անվան տակ, ուզում է անցկացնի, որ տեսեք, սա ժողովրդի ցանկությունն է, նախաձեռնությունն է, այն դեպքում, երբ որ ակնհայտ է, որ իրենք դա ինչի չեն ուզում իրենք բերեն, որտեղ իրենք են, չէ՞, Նիկոլ Փաշինյանի մեղադրում, ասում էին, դու պատերազմը սանձազերծեցիր, երբ որ գնացիր, հայտարարեցիր Արցախում, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հիմա եթե իրենք ասում էին, որ այդպիսի բաներով կարելի էր պատերազմը սանձազերծել, որի արդյունքում տեսանք ինչ վատ բաներ տեղ ունեցան, հիմա նույնը, երբ որ մենք ավելի վատ դիրքերում ենք, ինչի են ուզում պարտադրեն փաթաթեն պետության վզին, այսինքն բաներ, որի տակից հետո կարող է պետությունը ուղղակի չկարողանա դուրս գալ։ Դա չի նշանակում, որ մենք դեմ ենք, կամ ես օրինակ, երբ որ ասում եմ, որ հայակվեն ճիշտ նախաձեռնություն չկա, ես դեմ եմ նրան, որ Արցախը լինի անկախ պետություն։ Չէ, ես շատ երազ էի, որ Արցախը լինի անկախ պետություն, Արցախը լինի շատ ավելի հզոր, քան այսօր է
տասնապատիկ, քսանապատիկ ավելի հզոր, բայց դրա համար պետք է նախադրյալներ, պետք է 30 տարի կառուցել այդ պետությունը, այլ ոչ թե թալանել այդ պետությունը, այդ թվում Արցախում նկատվում, այդ թվում Արցախի նախորդ նախագաններով, նախորդ վարչապետներով, երբ որ չի արվել այդ ամենակարևոր բանը, երբ որ չի ապահովել կես միլիոնանոց Արցախի բնակչությունը, երբ որ մենք գիտենք ինչ խոչընդոտներ էին հարուցվում նույնիսկ այն ներգաղթյալների հանդեպ, ովքեր Հայաստանից ուղղակի ուզում էին գնային այնտեղ ապրեին, ինչ որ շնացնեին, թեկուզ ազատագրված տարածքներ եւ այլն, այդ ամեն ինչը մենք տեսել ենք հիմա հետին թվով, երբ որ այդ ամեն ինչը մսխված է, կորցված է, եւ հիմա այլ եմ ասում, Արցախի գոյապահպանության հարց պետք է լուծվի, որ արցախցիները կարողանան ապահով ապրեն իրենց հայրենիքում, հա, դա է մաքսիմում ծրագիրը այսօր, որտեղ պարզ է, եթե Ադրբեջանը չհամաձայնվի այդ պայմաններին, չհամաձայնվի անվտանգության եւ իրավունքների ապահովմանը, պարզ է ճարահատյալ պետք է պահանջենք, ուրեմն վերջի տարբերակը անջատում, անջատում հանուն փրկության, հա, եւ դրա մասին բազմիցս խոսել ենք, բայց հիմա գործընթաց է գնում, որտեղ որ կա հնարավորություն միջազգային դիվանագիտական ճնշումների միջոցով ապահովել, որպեսզի Ադրբեջանը հանգիստ թողի Արցախի հայրենիքը, այն իմաստով, որ եթե նույնիսկ միջազգային համդրություն եւ Հայաստան ճանաչում են Արցախի մնալը Ադրբեջանի կազմում, Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, բայց միաժամանակ ապահովում են Արցախի բնակչության ինքնավարությունը, ինքնուրույնությունը, անվտանգությունն ու իրավունքները։ Իրավունքները հատուկ իրավունքների մասին է խոսքը, ինչին առայժմ Ադրբեջանը չի համաձայնվում, ասելով, որ մեր բոլոր քաղաքացիներ նույն իրավունքները պետք է ունենան, միջազգային համայնությունը ասում է, ոչ, պետք է հատուկ իրավունքներ լինեն, որտեղ դու ապացուցված ես արդեն, որ հայատյաց քաղաքականություն ես վարում, եւ եթե այդպիսի իրավունքներ եւ երաշխիքներ չունեն Արցախը, ուղղակի դու կհայաթափես սովետնիկ զտման կենթարկես, եւ դրա շուրջը էստերության գնում էր բանակցությունները, եւ ավելին Միացյալ Նահանգները հասել է նրան, որ Ադրբեջանը համաձայնվել է նստի Արցախի իշխանությունների հետ կլոր սեղանի շուրջ, եւ բանակցի ինչ որ բան, պարզ է, որ Ադրբեջանը դա անվանում է ինտեգրման օրակարգ, Արցախն էլ թո դա անվանի անկախության օրակարգ, ամեն մեկը իր օրակարգով է գնալու նստի այդ սեղանի շուրջ։ Ես հասկանում եմ նաև Արցախի այսօրվա ներկայացուների իշխանությունը, ինքն որ նրանք ասում են, որ այդ սեղան շուրջ պետք է լինի նաև միջազգային ներկայացություն, հա, այդ որպեսի ապահովի, որ այդ հանդիպումը չվերածի շանտաժի Ադրբեջանի կողմից ու այդ ճնշումների ինչ որ խոսակցության, այլ ռեալ լինի բանակցություն, հա, եւ այն, որ դեռևս Ադրբեջան դրան չի համաձայնվել, լավ չի իհարկե, բայց արդեն փաստը, որ երկու կողմերը նստելու են մի սեղանի շուրջ եւ բանակցություններ են սկսելու, արդեն բերելու էր Արցախի սուբյեկտայնությանը, որը չի ունեցել Արցախը 94 թվից ի վեր, նաեւ Ռոբերտ Քոչյանի թեթև ձեռքով, հա, որ հնարավորություն չեղավ ապահովել գոնե նվազագույն սուբյեկտայնությունը Արցախի, որը որ կար միջև էդ, հա, թեկուզ կիսով չափ, թեկուզ Արցախի ադրբեջանական համայնքի համաներկայությամբ էսպես, հա, բայց ամեն դեպքում կար։ Այնպես որ ես կարծում եմ, պետք է այդ հնարավորությունը հիմա փորձել օգտագործել, այլ ոչ թե փորձել դա սաբոտաժի ենթարկել, դրան տորպեդահարել։ Ես կարծում եմ, որ այս նախաձեռնությունը հայակվեն, ավելի շատ տորպեդահարում է այդ գործընթաց, այդ հնարավորությունները, եւ սրա թիկունքում ես ռուսական հետ կեմ տեսնում, որովհետեւ Ռուսաստանն է, որ շահագրգռված չէ Արցախի եւ Ադրբեջանի բանակցություններով, որը տեղի ունենալու ոչ թե Ռուսաստանում, ոչ թե ռուսական միջնորդությամբ, այլ Միացյալ Նահանգների միջնորդությամբ եվրոպական որևէ երկրում։ Հիմա եթե Արցախի միջոցով դա փորձեցին սաբոտաժանել, ճնշելով Արցախի վրա, որ դուք չպետք է գնաք մասնակցեք, ոնց որ ես եմ հասկանում դա, իմ ընկալումը եւ տպավորությունը դա է, եւ արցախցիները չգնացին, բայց ամեն դեպքում երաշխավորված ուզում են Հայաստանի միջոցով նաեւ դա անել, պարզ է չեն կարողանալու, որտեղ այդ նախաձեռնությունը չի ունենալու հաջողություն արդյունքում, բայց ամեն դեպքում նման գործընթացը էապես կաշկանդելու է նաև իշխանություններին այդ բանակցությունների ընթացքում։ Ես էլ եմ ասում, մենք պետք է տարանջատենք այն մարդկանց, ովքեր որ ճարահատյալ հիմա ուզում են ինչ-որ բանով օգնած լինեն Արցախին եւ ցանկացած բանին պատրաստ են միանալ։ Ես մի կողմից չեմ մեղադրում իրենց, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ ավելի հերատես պետք է լինենք։ Հիմա կարծում եմ, թե այս պահին գոնե ավելի իմաստնացած պետք է լինենք բոլորս, որտեղ մենք շատ ենք խոսել դրա մասին, մենք նկատի ունենք բոլորը, քաղաքական դաշտը, հասարակական դաշտը, մարդիկ ընտանիքներում, բոլորը քննարկել են այս հարցը, բոլորը փորձել են ինչ-որ ռեֆլեքսիա անել, թե ինչի մենք հասանք այս վիճակի, ինչի այս օրի հասանք, հա, երբ որ կար հսկայական պոտենցիալ, որը մսխվեց, կներեք էլի 30 տարվա ընթացքում տարբեր գնահատականներով միջազգային համաշխարհային առևտրային կազմակերպությունների, համաշխարհային հիմնադրամի, հա,
տվյալներով 8-ից 16 միլիարդ տարբեր գնահատականներ եմ լսել Հայաստանից փողը դուրս եկել։ Դուք հասկանաք այդ ինչա։ 8-ից 16, նվազագույնը վերցնենք 8 միլիարդով մենք կարող ենք Ադրբեջանից 2 անգամ ավելի հզոր բանակ ստեղծել նորագույն ուրեմն զինատեսակներով։ Մենք կարող ենք հզոր տնտեսություն ստեղծենք, եթե ներդրումներ անենք արդյունաբերության զարգացման մեջ, այլ ոչ թե այդ փողերը ոնց մտնեին Հայաստան, տենց էլ գնային օֆշորներ կամ գնային դրսերում կղզիներ, դղյակներ դառնային եւ ոչինչով չօգնեին Հայաստանի հզորացմանը։ Արցախում այնպիսի ֆորտիֆիկացիոն կառույցներ կարելի է ստեղծել, ոնց որ վերջի մենակ 2-3 տարում կարողացան մի փոքր մի քանի տեղ Աղդամի հիմնականում հատվածում եւ այն կառուցեն, որը հետո Ալիևը եկել էր ցույց տալիս, տեսեք, ինչեր են կառուցել հայերը։ Եվ ինչի մենք սենց դժվարությանք ենք առաջ գնում, հա։ Եթե այդ ամենտեղ լիներ այդ ամեն ինչը, մենք այս վիճակին չենք հասնել, հա։ Ունենք մենք առավելություն, ունենք դիրքային առավելություն, ունենք նաև մեր պատրաստականության, հոգեբանական պատրաստականության, որտեղ մարդիկ պատրաստ են հայրենիքը պահել եւ ցույց տվեցին մեր երիտասարդությունը, ինչ հսկայական պոտենցիալ ունեն իրանք կռվի դաշտում, հա, ռազմի դաշտում հոգեբանական պոտենցիալ, հայրենասիրության պոտենցիալ, բայց երբ որ տարական տակտիկական պատրաստությունը սովետական վիճակների մեջ է, հա, ՆԱՏՕ-ի ստանդարտներին չհամապատասխանող եւ դու կռվում ես ՆԱՏՕ-ի ստանդարտներով պատրաստված զորքի դեմ, այդտեղ արդեն քո բոլոր թերությունները, մենք Ռուսաստանի թերությունները մենք տեսնում ենք, չէ՞, հիմա Ուկրաինայում աշխարհի երկրորդ բանակը իբր թե հրճակված, մենք տեսնում ենք ինչ վիճակի է հասել։ Այն նույնը մեր մոտ է, այսինքն փայլուն կռվող երիտասարդներ ինքնազոհ հերոսաբար կռվող, բայց քանի որ չէին տիրապետում տարական տեխնոլոգիաներին, նորագույն տեխնոլոգիաներին եւ իրանց դեմ կռվում էր, եմ ասում, ՆԱՏՕ-ի թուրքական բանակում վերապատրաստված զինվորականություն, մենք տեսանք հետևանքները։ Դրա համար հիմա, երբ որ խոսք է գնում Արցախի ինքնապաշտպանության մասին, ես կարծում եմ ամեն օր ոսկու գին ունի պատրաստելու այդ մարդկանց ինքնապաշտպանության, որտեղ հնարավոր է պատրաստել, եթե Արցախը դառնա մի ընտանիքի պես, անկախ նրանից, թե քանի հոգի է հիմա այնտեղ ապրում, հա։ Մենք 10, 20, 30,000-ից բանակ Արցախում ինքնապաշտպանական կարող ենք ունենալ։ Ու պարտադիր չի, որ այնտեղ բոլորը տանկ ունենան կամ հրետան։ Ես հավատացնում եմ, եթե ճիշտ կազմակերպված դիմադրություն եւ ինքնապաշտպանություն լինի, եւ մարտի պատրաստությունը, տրեյնինգները, մարզումները անընդհատ ռեժիմով իրականացվեն եւ բոլորը իրար սինխրոնացված, թե լոգիստիկան, թե հերթականությունը, թե մարտավարությունը, այդ ամբողջը ճիշտ կազմակերպված լինի, այդքան հեշտ չի լինելու որևէ բանակի Արցախի դեմ, ուրեմն, ոտնցուկություն անել, եւ նաեւ Ադրբեջանը կիմանա, որ այո, դա մի մարմին է, որի հետ պետք է բանակցել, որին չի կարելի անտեսել, բայց դա է ճանապարհը, ոչ թե ինչ որ այստեղ կեղծ ինչ որ թեզիսներով, հանրակրվեների կոչերով, ինչ որ սահմանափակող իշխանությունների դիվանագիտական ճկունությունը սահմանափակող ինչ որ գործիքական փորձել կիրառել։ Տեսեք, դուք խոսում եք իրավունքների եւ անվտանգության մասին, հատուկ իրավունքների մասին, միջազգային մեխանիզմներ եւ այլն, բայց լավ, ով է դրա երաշխավորը լինելու, որ դրանք լավ տրվեցին այդ հատուկ իրավունքները Ադրբեջանը ընդունեց, բան։ Ով է երաշխավորելու, որ այդ իրավունքները ապահովվելու են, դրանք իրացվելու են եւ հակառակ այդ երաշխիքների այնտեղ տեղի չի ունենալու ցեղասպանություն կամ կյանքի համար անհամատեղելի այնպիսի պայմաններ, որ մարդիկ ստիպված դուրս գան այդտեղից, հա։ Օրինակ արտգործնախարար Արադ Միրզյանը Խորվաթիայում եւս նշում է, որ կան Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներ եւ անվտանգության հարց, որը բոլորի խնդիրն է։ Հասկացանք, բայց այդ ով է երաշխավորելու, ով է վերցնելու նոման պատասխանատվություն, եթե Ադրբեջանը շատ հանգիստ, օրինակ, չի կատարում միջազգային դատարանների իրավական որոշումներ եւ այլն, եւ իրեն շատ լավ է զգում։ Հայաստանը պետք է ամեն ինչ անի իր ուժերի ներածին չափով, որպեսզի առավելագույն արևմուտք գա տարածաշրջան։ Ինչքան շատ արևմուտք գա տարածաշրջան, ինչքան քիչ Ռուսաստան մնա տարածաշրջանում, այնքան ավելի այդ երաշխիքների հարցը հեշտ կլուծվի։ Այսօրվա Ռուսաստանի ներկայությունն է, որ հնարավորություն է տալիս Ադրբեջանին դեռևս խաղալ, հա, այդ երկու լարերի վրա։ Հայաստանն էլ է փորձում երկու աթոռների վրա նստել, հա, դուք տեսնում եք, եւ դա հաջող չի ստացվում եւ չի կարող հաջող ստացվել, որովհետեւ մենք այն կողմը չենք, ուժեղ կողմը չենք տվյալ կոնֆլիկտում, ցավոք սրտի, այլևս 2020 թվականից հետո, հա։ Մենք կարող ենք դեռ դառնալ
ուժեղ կողմ, եթե ճիշտ ռազմաարդյունաբերությունը զարգացնենք, այդ ուղղությամբ աշխատանքները շատ մանրակրկիտ եւ գրագետ վարենք, ինչը այսօր կիսատ-կիսատ-պռատ է արվում, էլի ինչ որ շարժ կա դրական, հա շատ լավ է անցած տարվա սեպտեմբերից հետո, բայց դա շատ անբավարար է, մեր պոտենցիալը շատ ավելի մեծ է իրական, որը այսօր չի բացատրվում, որտեղ բազմաթիվ խոչընդոտներ եւ խոչընդոտողներ կան նստած այդ թվում կառավարությունում, եւ մենք դրա մասին անդադ բարձրաձայնենք, այդ թվում գլխավոր շտաբում, ՊՆ-ի, հենց ՊՆ-ում, հա, ԲՏԱ նախարարությունում, կան արքելակներ, բարի զբոն իմաստով, մարդ արքելակներ գծիկով նստած են, որպեսզի թույլ չտան Հայաստանի բանակի հզորացմանը, Հայաստանի տնտեսության հզորացմանը, եւ այդ մարդկանց չեզոքացնելու, դուրս շպրտելու փոխարեն, հլա այդ մարդկանց հանգիստ լավ էլ համակերպված բան են անում։ Բայց մենք կարող ենք այդ վերականգնել, իսկ քանի դեռ չենք վերականգնել, մենք ուզենք թույլ չուզենք, պետք է ապավինենք նաեւ ճիշտ արտաքին քաղաքական կեցվածքի եւ դիրքորոշումների վրա։ Եւ այստեղ է, որ պետք է շատ լուրջ հաշվարկներ անել, եւ ելի եմ ասում, ինչքան շատ արևմուտք մենք կարողանանք բերել, հիմա այդ պրոցեսը անում են մեր իշխանությունները, բայց շատ դանդաղ են անում։ Մենք տեսնում ենք, այդ այցելությունների ժամանակ բնականաբար քննարկվում են շատ հարցեր, եւ եթե արևմուտքի ներկայությունը շատ ավելի ծանրակշիռ լինի, Ադրբեջան չի կարողանալու դիմադրել եւ ասել չէ միջազգային ներկայությանը, այդ թվում Արցախում։ Իսկ այժմ ինքը դիմադրում է, որտեղ ինքը ասում են ռուսներն են այստեղ կանգնած։ Դե հենց այդ օրինակով, դա մարդիկ աչքի առաջ ունեն, տարիներով, տասնամյակներով մեզ ասել են, որ ռուսները կփրկեն, ռուսները չեն թողնի, ռուսները կպաշտպանեն, այս են, ռուսները եկան, կանգնեցին, մենք տեսանք, որ նրանց ներկայությամբ մարդկանց են սպանում, ահաբեկչություններ են անում, մինի, չգիտեմ, պատերազմներ են կազմակերպում, տարածքներ են հանձնում խաղաղապանների ցուցումներով ու նման բաներ։ Հիմա էլ ասում ենք արևմուտքի մասին ենք հիմա էլ խոսում։ Մենք գործնենք մարդկանց կյանքի եւ առողջության հետ, չէ՞, փորձադաշտ չի, այլ փորձենք արևմուտքինը։ Այսինքն ռուսականը կարող է մեզ համար ցուցիչ լինել, որ ռուսական ներկայությամբ, եթե իրավիճակը այսպիսին է եղել, ապա ցանկացած այլ ներկայության դեպքում իրավիճակը լինելու է գրեթե նույնը, հաշվի առնելով անվտանգային, տնտեսական, մշակութային, հասարակական, քաղաքական խորը ինտեգրացիան Ռուսաստանի հետ։ Մենք որ դուք ասնեք փորձադաշտ չի, տպավորությունը այնպիսին է, որ այսպես մենք նստած ենք բազգաթորին եւ 10 տեղից փայլուն առաջարկներ են անում, ու մենք ասես նստած մտածում ենք, այս մեկն է ավելի լավ առաջարկ, թե այս մեկն է ավելի լավ։ Չէ, այդպես չի իրավիճակը։ Իրավիճակը շատ ավելի տխուր է։ Եվ մենք պետք է դեռ համոզենք շատերին, դեռ պետք է մեր քաղաքական շնորհիվ կարողանանք հրավիրել բերել շատերին, որպեսզի նրանք էլ դեռ ինչ որ առաջարկներ մեզ անեն մեր շահերից բխող, հա։ Այդ պետք է մենք հաշվի առնենք, ինչպես որ այդ վիճակը պետք չի համապատել, թե Ռուսաստանն էր լավ չարեց, հիմա տեսնենք արևմուտքն էլ կարող է լավ չանի։ Չէ, այդպես չի։ Նախ արժեքային լուրջ տարբերություններ կա, հա, ասենք Ռուսաստանը ինչ էր անում, Ռուսաստանը իր կայսրապաշտական շահերն էր ստեղ ապահովում, որի հաշվին ինքը կարող է, որի համար ինքը կարող է Հայաստանի հաշվին, Արցախի հաշվին ինչ-որ բաներ զիջի, եթե կարողություն ունենա Ադրբեջանի հաշվին էլ կզիջեր, բայց Ադրբեջանը, քանի որ ուժեղ կողմն է, իսկ կայսրական մոտեցումները միշտ շակալային բան էլեմենտներ ունեն, ասենք թույլի հաշվին են անում, որ նաև նվազագույն դիմադրողականության ճանապարհով գնան, ուրեմն անընդհատ էլ մեր հաշվին դեռ զոհաբերելու են ինչ-որ բաներ, որպեսզի իրենց շահերը առաջ մղեն։ Արևմուտքը հակառակը չունի այդպիսի կախվածություններ նույն Ադրբեջանից, որպեսզի հանուն Ադրբեջանի հրաժարվի իր սկզբունքներից, հանուն Ադրբեջանի հրաժարվի իր արժեքներից, հա։ Ինքը կարող է ինչ-որ տեղ ճկոնություն դրսևորել եւ այլն, եթե գործ ունի ՀԱՊԿ-ի անդամ Հայաստանի եւ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի դաշնակցող Ադրբեջանի հետ, հա։ Մենք այդտեղ պետք է հասկանանք, որ երբ որ մենք ասում ենք, մեր մոտ ժողովրդավարությունը ինչի մեջ չեն գալիս, այսպես ՆԱՏՕ-ի զորքերը միանգամից կան եւ մեզ պաշտպանեն եւ այլն, չէ, այդպես չի աշխատում։ Դու ժողովրդավարություն կլինես, երբ որ դու անկախ լինես։ Դու ժողովրդավարություն ես այսօր, բայց եթե կծված ես Ռուսաստանին ՀԱՊԿ-ի ձևով, բոլոր այդ ձեր ասած ազդեցությունների ձևով, տնտեսական Ռուսաստանն է այստեղ ամբողջությամբ տիրապետում տնտեսական եւ այլ բաներին, կապեր եւ այլն, արևմուտքն է ասում է կներես, էլի դու ինչ երաշխիք կա, որ մենք այդ ներդրում անենք, ջանքերը անենք, ամեն ինչ անենք, մի տարի հետո դու այդ կապերդ չի բերի նրան, որ դու էլի կկծվես հիմա էլ Ռուսաստան-Բելարուս դաշինքին օրինակ։ Չէ, դու պետք է նախ ցույց տաս, որ դու ինքնուրույն լինելու հնարավորություն ունես։ Քայլեր պետք է այդ ուղղությամբ անես, բացի այցելություններից, փոխայցելություններից, բացի ուրեմն հավաստիացումներից, որ մենք այլևս այդքան կախված չենք Ռուսաստանից, ինչ որ քայլեր կոնկրետ պետք է արվի։ Մեզ ասում են, դե մեզ ասել են, ու իշխանություններն են մեզ ասում, որ մեզ ասել են, որ ՀԱՊԿ-ից պետք չի դուրս գալ, արևմուտքից իրենց այդպես այդպեսի հորդոր են արել, որ միշտապես ՀԱՊԿ-ից դուրս գալ։ Կներեք, Ուկրաինայինն էլ ասում էին,
Պարոն Զելենսկի, եկեք տանենք ձեզ, պետք չի դիմադրել Ռուսաստանին, մեկա չեք կարողանալու, եկեք մենք տանենք ձեզ, դրսից կկառավարեք, այնտեղ էլ կտեսնենք ինչ է կատարվում։ Ու ինչ, ռեալ արևմուտքը այդպես էր ասում։ Այսինքն այն արևմուտքը, որը որ այսօր Ուկրաինայի համար դոշ է տալիս, այն որ ասում է, զենքից սկսած ամեն ինչ ապահովում է, ֆինանսները զերկանքների է գնում արդեն, հանուն Ուկրաինայի հաղթանակի հրաժարվեց էժան գազից Ռուսաստանի, ձմեռը բավականին ծանր վիճակ մի պահ եղավ, հա։ Այդ ամեն ինչ անող արևմուտքը, ընդամենը տարի ու կես առաջ Ուկրաինային ասում էր, եկեք մեկա դուք չեք կարող, հսկայական հզոր բանակին եմ կռվեք, եկեք մենք ձեզ փախցնենք ղեկավարությանը, դե ժողովուրդներ կտենանք, ինչ կլնի, կլնի։ Էհ, մենք սուբյեկտ ենք, թե չէ, Հայաստան սուբյեկտ է, թե չէ։ Շատ էլ, որ ինչ-որ չինովնիկներ, ամենց չի, չէ, որ այդ արևմուտքի ժողովուրդները, մամուլը, պարլամենտները, ասենց բոլորը հավաքվել են, ղեկավարությունները, բոլորը հավաքվել են, իրար մեջ ասել են, եկեք Հայաստանն ասենք, որ մեր վրա հուշ չդնի, իսկ քանի որ մեր վրա հուշ չպետք դնի, պետք է հապկից դուրս չգա, որ ոչ թե հապկից դուրս գա հանգարց ինչ-որ մեկը հարցակվի, մեկ-մեկա չեն գնալու պաշտպանեն։ Այդպիսի որոշում են կայացրել այնտեղ բոլորը, իհարկե ոչ։ Ինչ-որ մի երկու-երեք չինովնիկ, ովքեր որ գցե բռնել են, որ ավելի հեշտ ճանապարհ, նույն այդ չինովնիկների տիպի, որոնք որ Զելենսկին ասում են, մեկա ձեզ 3 օրում գրավելու են, եկեք կլինի մի դիմադրեք, այդպիսի բան են ասել։ Հիմա դու որպես սուբյեկտ, որպես ինքնուրույն, որպես միայնակ ուժեղ նժդեի հասած, կարող ես ասել, որ չէ, մենք պետք է որոշենք, հապկից դուրս եկող ենք, թե չէ, մենք պետք է որոշենք, այդ զրկանքների պատրաստ ենք հապկից դուրս գալուց հետո, թե չէ, իսկ դուք արդեն ձեր սկզբունքներին դուք որոշեք, թե ում եք աջակցելու, ում չեք աջակցելու, վերջիվերջո այդ չինովնիկները չեն որոշող կայացնողները, ժողովրդավարության հետարքու կոմպոնենտը նրանում է, որ ժողովուրդներն են որոշում կայացնում, մամլո միջոցներն են կայացնում, որոնք որ ինֆորմացիային տարածելու, թե Հայաստան ինչ ճանապար է բռնել և ինչ հարվածներ է ստանում այդ ճանապարհի համար, և ոնց եք պատկերացնում հապկից դուրս գալուց հետո Ադրբեջանը ոտնձգություն սկսի Արցախի դեմ, ամբողջ աշխարհի կողմից չի դիտվելու, դա հենց հակարևմտյան որպես ակցիա, այսինքն Հայաստանը փորձում է ազատվել Ռուսաստանից, փորձում է ինքնիշխան պետություն դառնալ, և Ադրբեջանը որպես ռուսական պրոքսի ուրեմն օգտագործում է Հայաստանի դեմ, Ալիևը կհամարձակվի այդպիսի դերում հայտնվել, կցվել ռուսական նավին, ես կարծում եմ, որ ոչ, հաշվարկ արել են իշխանությունները, դա է քաղաքականությունը, դրա վրա պետք է դիվանագիտությունը հենվի, դիվանագիտությունը մենակ ճկուն բանակցություններ վարելու չի, եթե դու հիմք չունես տակը, դատարկ է, դու հապկի անդամ ես, Ռուսաստանի կցորդն ես ամեն ինչում, Ռուսաստանի հետ առևտրաշրջանառությունը 2-3 անգամ մեծացել է և ամբողջ աշխարհը ասում է, ոնց որ թե, բայց սանկցիաների բաներն էլ ես արդեն շրջանցում և Միացյալ Նահանգները որոշ քո ձեռնարկությունների արդեն պատժամիջոցների տակ է գցում, և ինչ, այդ ամեն ինչով հանդերձ ոնց կարող ես դու այդ ճկունությունը կիրառել, չես կարող, դու պետք է հիմք ունենաս քաղաքական դիվանագիտական ճկունությունը կիրառելու համար, իսկ դա դեռևս չեն անում, որտեվ դեռ հույս ունեմ, որ համ օգտվեն տնտեսական շահաբաժիններից Ռուսաստանի հետ առևտրից, համ զուգահեռ անվտանգություն ապահովեն Արցախի համար, այդպես չի լինում, պետք է կողմնորոշվենք։ Տնտեսականը մենք էլի կապահովենք, եթե արևմուտքի հետ վերաինտեգրվենք, այդ դիվերսիֆիկացնենք մեր առևտուրը, մենակ արևմուտքի մասին չի դեպք խոսքը, Հարավի հետ նաև, Հնդկաստանի հետ, ծոցի երկրների հետ, նույն Իրաքի հետ նույնիսկ, հա, մի քիչ ուղեղները զոր տվեք, նաև իշխանությունների պարտականությունն է ապահովել ինչ-որ սուբսիդավորում, լոգիստիկ շղթաների սուբսիդավորում այդ թվում, այն ինչ-որ որոշ տեղերում անում են, բայց էլի Ռուսաստանի հետ, հա, այդ բաների, լաստանավերի բաների շղթաները ապահովելու համար ֆինանսավորում են որոշ մասը, նաև հարավի հետ արեք, որպեսզի դիվերսիֆիկացնեք, այդ ամեն ինչ հենց որ կանեք, չի ստացվի, նոր կասեք չստացվեց, բայց որ չեք անում, ուրեմն չեք էլ կարող ապավինել, որ ճիշտ դիվանագիտություն կկարողանաք վարել, ճկուն դիվանագիտություն կկարողանաք վարել։ Շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Շարունակեք հետևել Առաջինի աշխատանքին։